Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնում ապրիլի 7-ին երկու փոքրիկ է ծնվել։ Բուժաշխատողները լուրը հայտնել, բայց եւ չեն բացառել նոր ծնունդները։ Բոլոր մայրերին եւ աղջիկներին հայրենաց պաշտպան երիտասարդական կազմակերպության անդամները այսօր շնորհավորել են մայրության եւ գեղեցկության տոնի արդիվ։ Նախաձեռնության մասնակիցները միակարծիք են. Տոնական շնորհավորանքները պետք է սկսել այստեղից, առաջին հերթին շնորհավորելով նորաթուխ մայրիկներին։ Անբացատրելի զգացումներ են, երբ դու գալիս ես ընդդատում նրանց տեսնում փոքրիկների հետ միասին, ուղղակի բարերով չես կարող այդքանը նկարագրել, պետք է զգաս այդքանը եւ իհարկե բոլոր հասարակական կազմակերպություններն էլ այսպիսի նախաձեռնությամբ են հանդես գալիս, մենք նույնպես հայրենիաց պաշտպան կազմակերպության կողմից նույնպես կազմակերպեցինք։ Հայրենաց պաշտպան երիտասարդական կազմակերպության անդամները մայրաքաղաքի կենտրոնական փողոցներում կրկին ծաղիկներ են նվիրել կանանց և աղջիկներին։ Ավագ սերունդը մարտի 8-ին, իսկ ահանոր սերունդը նախապատվությունը տալիս է հայկական ապրիլի 7-ին։ Ոմանք էլ մտածում են, որ մեկը մյուսին չի խանգարում, որքան շատ տոն, այնքան շատ ուշադրություն, բայց ամենակարևորը, որ սահմանին իրավիճակը հանգիստ լինի, սա է ամենամեծ նվերը մայրերի համար։ Դժվար մեծացած սերունդ են այս երեխաները, որ կարողանան իրանք խաղաղությամբ իրենց պարտքը կատարեն, վերադառնան տուն ու իրանց ծնողների հանդեպ իրանց պարտքը կատարեն։ Ու մենք հպարտենք բոլոր սահմանի տղաներով, եթե այսօր սահմանում խաղաղ լինի, դա մեզ համար շատ մեծ նվեր է։ Կարևոր երջանկությունը երեխաների հաջող լինելը, որ երեխաները հաջող լինեն, առողջ լինեն, ես սահմաններում խաղաղ լինի, ոչ մի զոհ չլինի, ամեն օր այդ բանի մասին եք մտածում, ամեն օր նույնը։ Ավելի քան 1000 վարդ պատրաստված օրվա հերոսուհիների համար հայրենաց պաշտպաններն առանց բացառության շնորհավորել են կանանց և աղջիկներին։ Վստահ են, որ սրանով նույնպես տոնը գեղեցկանում է, մարդիկ էլ շոյվում են և լինում ուշադրության կենտրոնում։ Ի դեպ, այս տարի նախաձեռնությանը մասնակցել են նաև կազմակերպության Շուշիի և Մարտունու մասնաճյուղերը։ Որպեսզի վարակիչ լինի, որպեսզի մեր քաղաքի գեղեցիկ սերունդի ներկայացուցիչները ուրախանան, նրանք պետք է զգան, որ մշտապես գտնվում են մեր ուշադրության կենտրոնում և պետք է այդ ջերմությունը մշտապես զգան։ Այս նախաձեռնությամբ հայրենաց պաշտպան երիտասարդական կազմակերպությունը հանդես է գալիս արդեն 11 տարի։ Հովանավորը կրկին Արցախի ազատամարտիկների միությունն է։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ստեփանակերտի համար 11 ավագ դպրոցի 11-րդ բնագիտական հոսքի աշակերտները բանաստեղծությունների երկու պարի միջոցով հաճելի ու անմոռաց պահեր պարգևեցին ներկաներին։ Դպրոցականները ներկայացրեցին հույս, հավատ, սեր, եռամիասնության իմաստն ու այն, որ յուրաքանչյուր գիտակից մարդ պիտի իր մեջ կրի այդ աստվածային արժեքները։ Սերը ամեն բանի հավատում է, մշտապես հույս է տածում, արդ մնում են այս երեքը՝ հույս, հավատ, սեր և սրանցից մեծագույնը՝ սերն է։ Սիրո մեջ են ամբողջանում և իմաստավորվում հույսն ու հավատը։ Գերագույն նպատակն էր, որ երիտասարդները, մեր աշակերտները հասկանան, որ սերը դա լոկ ռոմանտիկ զգացմունք չէ, այլ դա ավելի մեծ արժեք է, և որպեսզի նրանք դիտարկեն դա որպես մարդ աստված արժեք։ Սեր ասելով բնավ չեմ հասկանում զուտ երկու անհատների միջև ինչ-որ հոգեկան կապ, ես սեր ասում եմ նույն սեր կարելի է գտնել ամեն ինչի մեջ, ամեն ինչի մեջ, անգամ չգիտեմ այդ գրիչի մեջ, որով դու գրում ես, քո մտքերն ես փոխանցում թղթին, ամեն ինչի մեջ կարելի է սեր տեսնել։ Աստծո սերը նման է մայրական սիրուն։ Պատանիներն ու պարմանուհիները հոգու ջերմությամբ ու անսահման սիրով տոգորված իմաստուն և թևավոր մտքեր արտահայտեցին մայրերի մասին։ Հայ գրողների բանաստեղծություններով գովաբանեցին մորն ու իրենց սերը խոստովանեցին աշխարհում ամենաթանկ էակի հանդեպ, վեցարելով մայրական սերը։ Ի դեպ, միջոցառման են ներկա էին նաև աշակերտների մայրերը։ Մենք գեղեցիկ պահեր ապրեցինք, և որպես ծնողի ակնկալի անակնկալը մեզ ուրախացրեց, և ընդհանուր առմամբ գեղեցիկ միջոցառումը, գեղեցիկ ասմունքում, գեղեցիկ երգում, արտասանում, շատ հիանալի միջոցառում։ Միջոցառումն աչքի ընկավ նաև հայրենասիրական ոգով։ Աշակերտներն իրենց սերն ու նվիրվածությունն արտահայտեցին պաշտամունք դարձած հայրենիքի հանդեպ, որը մոր նման անփոխարինելի է։ Փորձելով տալ հայրենիք սահմանումը, ես հասկացա, թե ինչքան փորձում եմ հասկանալ իմաստը խորությամբ, այնքան ավելի է ուժեղ է պորտքում ենթագիտակցական սիրո խոստովանությունը։ Սիրում եմ քեզ, Արցախ։ Արցախյան պատերազմը սիրո կռիվ է։ Բոլոր նրանք, ովքեր մեկնում էին ռազմաճակատ, ովքեր պայքարում էին անկախության համար, պայքարում էին երկրի հանդեպ տածած սիրո համար։ Սերը հայրենիքի նկատմամբ այնքան շատ է, որ թշնամին դարեր շարունակ չի կարողացել կոտրել մեր ոգին, և
թշնամին թող խույս չպահի, որ մեր ներկայիս սերունդը կտա նրանց մեր հողերը։ Մեր սերը այնքան շատ է, որ մենք ամեն գնոկը պաշտպանենք մեր հողը։ Հարուստամյան, Հայկ Բաբայան, օր։ Հայավետարանչական եկեղեցու Ստեփանակերտի մանկապարտեզի սաներն էլ ապրիլի 7-ի խորհուրդը յուրովի են նշանավորել։ Երեխաներն այցելել են Ստեփանակերտի տուն ինտերնատի բնակիչներին, երկու պարը, որին երբեմն նաև ավակներն էին միանում, մանկական անկեղծ խոսքն ու ծիծաղը ժպիտ են պարգևել տարեցներին, իսկ մանուկների ձեռքից ստացած փոքրիկ նվերները միայն ավելացրել են տուն ինտերնատի բնակիչների հուզմունքն ու ուրախությունը։ Ասում են, այս օրերին հատկապես ուշադրության պակաս չեն զգում, բայց թոթովախոս փոքրիկներից ստացած շնորհավորանքները առանձնակի արժեք ունեն։ Շնորհակալում եկել ենք մեզ, որ ուրախացնեք, շնորհավոր ենք մեր կյանքից, մեր բարից, հաստունից, շատ մենք լավ ենք, մեր բոլորս ուրախ ենք, որ ամեն անգամ գալիս է մեզ ուրախացնում, մեզ հարգում, սիրում։ Ամեն ինչ շատ լավ է։ Հիվանդ եմ, հիվանդ պարկաստեղից դուրս եկած, մի քիչ օդափոխվեմ, ապրեն երեխեք, ուրախացնում են։